այսօր ապրում ենք այդ իրականությունը։ Այսօր մեզ հետ անում են այն, ինչ որ կատարվել է բեմի վրա։ Տատուտերը դերակատարը տղամարդ է խաղում։ Տրագիկոմեդիա է եւ կոմեդիկ տեսարանները շատ են այդ սկզբի այդ ծիծաղի մեջ, այդ լիաթոք ծիծաղի մեջ հանդիսատեսը կարողանում է նաեւ վերջում գտնել իսկական տխրությունը։ Պատերազմից հետո թեթև այսպես խոսակցություն եղավ մի հատ մանկավարժի հետ, ինչ եմ շեշտում մանկավարժ, որ հասկանակ իմ ասածի ամբողջ ողբերգությունը, եւ նա ինձ ասեց հետեւյալը. Դե ես օրինակ որ Արցախում չեմ եղել, իմ ընտանիքը չի եղել, հիմա որ կորցրել ենք այսպես մեծ մասը, կարծում դե հիմա մեծ բան չենք կորցրել, այսինքն ես երբեք էլ այնտեղ չեմ եղել։ Մաբոր սրանից հետո էլ չլինեմ, ինչ պիտի լինի։ Այս կրթական ցենզով մեր ժողովուրդը չի կարող լուրջագույն արդյունքներ գրանցել որևէ ասպարեզում։ Եթե մենք չենք ճանաչում մեր երկիրը, մենք չենք սիրում այն։ Ես չեմ կարող լիարժեք երջանիկ լինել, երբ Արցախը այս խնդիրների մեջ է։ Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում այսօր ներկայել ենք բեմադիրիչ Ռուզան Խաչատրյանին։ Շնորհակալություն մեր հյուրերը չմերժելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հյուրերի համար։ Վերջերս Պարոնյան թատրոնում հանրազատեսի դասին հանձնեցիք տատը ներկայացումը, այն ինչ մեսիջեր ուղղված հանդիսատեսին, յուրաքանչյուր բեմադիրիչ ռեժիսոր իր գործը ստեղծելիս, գրելիս, ինչ որ մի մեսիջ, մի հաղորդագրություն է, չէ՞, փոխանցում հանդիսատեսին, որն է ձեր հաղորդագրությունը այս պարագայում։ Այո, վերջերս Հակոբ Պարոնյան անվան թատրոնում, փոքր սրահում, Երևան Ղազանչալ թատերասրահում հանձնեցինք տատը ներկայացումը, արգենտինացի հեղինակ Ռոբերտո Կոսայի ստեղծագործությունն է։ Այսօր շատ-շատ ժամանակակից գործ է, շատ մեծ ասելիքով, շատ լուրջ ենթատեքստերով, տողատակերով, շատ կարևոր մեսիջներով, կարծես թե առաջին հայացքից կենցաղային մի պատմություն, որի տակ շատ կարևոր մեսիջներ կան, տատը, որը գիտենք, սիմվոլ է ընտանիքի, գերդաստանի, եւ այս մեր տատը ամբողջ ներկայացումը կառուցված է նրա վրա, որ ամբողջ ընթացքում ուտում է, պահանջում է, ուտում է, ուտում է եւ չի հագենում, եւ նույնիսկ մի քիչ չափազանցության հասված հասցրած է այդ նրա ուտելու պահանջը, դա պատահական չէ, որովհետեւ տատու այս կերպարի տակ թաքնված է ղեկավարի, երկրի ղեկավարի սիմվոլը, եւ ընտանիքը որպես ժողովուրդ է ներկայացված, եւ թե ինչպես է խժռում իր ժողովրդին, իր երկիրը, եւ հետաքրքիրն այն է, որ բացարձակ որևէ ուղիղ նախադասություն, որևէ քաղաքական տեքստ չկա այս ներկայացման մեջ, բայց ինքը ամբողջովին ծայրից ծայր ալեգորիա է։ Պիեսը գրվել է 1970-ականներին արգենտինացի հեղինակ Ռոբերտո Կոսան, մի տաղանդավոր դրամատուրգ, ռեժիսոր, ով գիտեք 70-ականներին Արգենտինայում իշխանության եկավ ռազմական խունտան, եւ ինչպիսի արհավիրք եղավ, ինչպիսի աղետ եղավ Արգենտինային այդ տարիներին, 30,000 մարդ սպանվեց, սովի մատնվեց, հալածանքների, ռեպրեսիայի դաժան տարիներ էին, եւ հենց այդ դաժան տարիներին համարձակություն ունեցավ Կոսան եւ գրեց այդ պիեսը։ Իսկ փոփոխություններ արվել են, կրճատումներ, հա, եւ այլն, եւ այլն, որոշակի տեղայնացումներ, անուններ, ռեժիսորական աշխատանք, բայց ինքը այնքան ճկուն եւ այնքան այսօրվա համար յուրաքանչյուր տողը հարմարեցված է, յուրաքանչյուր բառը կարեւոր է, հարմարեցված է այսօրվա իրականության։ Հայկականացված ինչ որ բան կա մեջը, ինչ որ հայկական շունչ։ Գիտեք, կան պիեսներ, որոնք համամարտկային են։ Այս պիեսը ունենալով կենցաղային ժանր, դա արդեն համամարտկային գործ է, որովհետեւ այս խնդիրը միայն Արգենտինային չի, եւ ինչ որ ժամանակի համար չի, կան պիեսներ, որոնք բոլոր ժամանակներում արդիական են, սա իրևս այդ դասական գործերից է, աշխարհում շատ հայտնի, ասեմ, Հայաստանում քիչ բեմադրված, Հակոբ Ղազանչյանը ժամանակին բեմադրել է այս պիեսը տարիներ առաջ,
Եվ այս անգամ էլ այսպես պատիվ ունեցա եւ հենց Հակոբ Ղազանչյանի առաջարկությամբ բեմադրեցի այս գործը, որի համար նրան շնորհակալ եմ եւ նաեւ այս հնարավորության համար։ Մի խոսքով, Պարոնյան թատրոնում այսօր կա մի ներկայացում, որը կարծում եմ հանդիսատեսին դուր կգա եւ հանդիսատեսը մենք ունեցանք արդեն առաջին առաջնախաղ ունեցել ենք եւ հանդիսատեսը այնքան հետաքրքիր վերցրեց այդ բոլորը, այս իհարկե ինքը տրագիկոմեդիա է եւ կոմեդիկ տեսարանները շատ են այդ սկզբի այդ ծիծաղի մեջ, այդ լիաթոք ծիծաղի մեջ հանդիսատեսը կարողանում է նաեւ վերջում գտնել իսկական տխրությունը եւ մեր դերասանները կարողացել են վերցնել այդ բոլոր խնդիրները, հասցնեն հանդիսատեսի հոգիներին, որ ամբողջ ներկայացման ընթացքում այսպես թեթև ծիծաղից հետո հանդիսատեսը կարողացավ վերջում լրջանալ։ Լրջանալ, վերցրեց, զգաստացավ ու հասկացավ, որ մենք այսօր ապրում ենք այդ իրականությունը։ Այսօր մեզ հետ անում են այն, ինչ որ կատարվել է բեմի վրա, եւ ընտրությունը մեռն է։ Իհարկե ես վերջաբանը չեմ ուզում ասեմ, ինչ վերջաբան եմ տվել, բայց այսինքն այն ինչ որ տվել է հեղինակը, ես պահել եմ այդ վերջաբանը։ Ռեժիսորները կարող են ասենք որոշակի իր ասելիքը մի քիչ այլ կողմ տանել։ Ես ուզում եմ, որ մեր հանդիսատեսը գա եւ հասկանա, որ ընտրությունը իրենն է, եւ եթե չկատարի ճիշտ ընտրություն, վերջում լինելու այնպես, ինչպես որ լինում է պիեսում։ Իսկ գլխավոր դերասաններն ովքեր են պիեսում։ Այո, Տատու դերա, դերակատարը Տղամարդ է խաղում։ Տատու դերակատարը Տղամարդ։ Այո, դա հեղինակի պահանջն է ընդ որում, որ պետք է անպայման խաղա Տղամարդ դերակատար խաղա, դե որովհետև թաքնված սիմվոլ կա, չէ՞, Տատու կերպարի տակ։ Եվ այդպես էլ եղել է, որտեղ որ բեմադրվել է, հենց Արգենտինայում շատ խաղացվում է եւ միշտ Տղամարդ է խաղում այդ դերը, արդեն հասկացակ ինչ իմաստով։ Մեր մոտ խաղում է վաստակավոր արտիստ Բորիս Պեպանյանը, շատ շատ հետաքրքիր կերպար է ստացել միասին մեր աշխատանքի արդյունքում, նրա այս տարիների պրոֆեսիոնալիզմը, փորձը, արդյունքը եղան նրան, որ մենք ստացանք բավականին հետաքրքիր, հանդիսատեսը շատ սիրեց այդ տատուն եւ նաեւ չսիրեց այդ տատուն, սիրեց այն մարմնավորումը, որը կերտել է դերասանը, եւ չսիրեց այն տեսակը, որը կերտել է դերասանը, եւ սա կարծում եմ դերասանի համար շատ կարեւոր աստիճան է, որ դերասանը կարողանում է հաղթահարել, երբ որ այս երկու իրարամերժ զգացողությունները հանդիսատեսը ապրում է։ Ինչ խոսք, պարոն Պեպանյանը պրոֆեսիոնալ եւ տաղանդավոր մարդ է եւ կարողացել է այդ բոլորը իր մեջ եփելով հասցնել դրան։ Մենք ունենք հրաշալի դերասանախումբ՝ Տիկին Մարգարիտա Նացականյանը, որ կերտում է այդ ընտանիքում հորաքրոջ դերը, այստեղ նա մարմնավորում է հոգևոր մասը ներկայացման, հոգևոր այդ կետը իր վրա է, որովհետև երկրի կառուցվածքը ընդհանրապես ինչպիսին է, չէ՞, ամեն մի ոլորտի դերակատարությունը ունի, եւ այս բոլորի արդյունքում ակերտվում նաև մենք ենք, չէ՞, ասում եմ, յուրաքանչյուր ժողովուրդ արժանի է իր իշխանությանը, մենք ենք կերտում մեր իշխանությունը եւ նաև մենք ենք հարմարվում, որ մեզ հետ այդպես վարվեն այս ընտանիքի կերպարների ֆոնին, մասնակցությամբ, անուղակի մասնակցությամբ նաև տեղի է ունենում այս ամեն ինչը։ Այո, ես չեմ ուզել արդարացնեմ, որ մենք բոլորս անմեղ ենք եւ մեզ հետ այդպես են վարվում, մենք բոլորս մասնակից ենք, ինչ խոսք, նաև ոչ ուղիղ իմաստով մեղավոր, անուղակի իմաստով։ Տիկին Մարգարիտան կերտում է տան հոգևոր մարդու, այդ հավատացյալ մարդու կերպարն է, Իշխանը Ղարիբյան, ով այդ ընտանիքի Տատու թորան կերպարն է, ում ամբողջ վզին է, ամբողջ տան հոգսը, այսինքն մի հոգով աշխատում է առավոտից գիշեր եւ չի կարողանում բավարարել Տատու կարիքները, շատ հետաքրքիր էլի մարմնացում Իշխանի կողմից։ Մեր երիտասարդ դերասանները Հասմիկը Միխթարյանն, Էլին Ջաղարյան, Տիգրան Ներսիսյան էլի շատ հետաքրքիր դերակատարումներ են ստացել, ընտանիքի տարբեր անդամներ են։ Մի խոսքով, հանդիսատեսը պետք է գա, եւ շնորհակալ եմ այդ թիմին, որ մենք
բավականին, ասեմ, կար ժամանակում ենք։ Իսկ դա եմ ուզում հարցնել, ինչքան ժամանակ տևեց։ Մեկ ամիս, ուղիղ մեկ ամսում կայացել է ներկայացումը, դա ընդհանրապես ներկայացում բեմադրելու համար պրոֆեսիոնալ մարդիկ գիտեն ինչքան կարճ եւ ժամկետ է։ Եվ միայն նրա հաշվին, որ դերասանները աշխատել են բացարձակ սիրով, բացարձակ նվիրումով, շատ հետաքրքիր մթնոլորտում, բոլորին այսպես մենք մեկ ջանքի թատրոնի ստեղծագործական և տեխնիկական ազմանակազմը կարողացավ մեկ ամսվա ընթացքում հավաքվել և իրականացնել այս աշխատանքը, բարդագույն աշխատանք, բայց կարողացանք անել և արդյունքը կարծես թե գոհացրել է հանդիսատեսին, մենք ունեցանք լավ ընդունված առաջնախաղ և հուսով եմ, որ շարունակությունը ևս այդպիսի կլինի։ Փորձերին մասնակցում եք, դուք պարտադիր ներկայեք։ Իհարկե, առանց ռեժիսորից պատմեք։ Հա, առանց ռեժիսոր չէ կարող օգնական ունենալ։ Ոչ, ինչ-որտեղ։ Չէ, դեմադրիչները միշտ ներկա են փորձերին, որովհետև յուրաքանչյուր տեսարան, յուրաքանչյուր ժեստ, յուրաքանչյուր իհարկե դերասան, ամեն ինչ կառուցվում է ռեժիսորի հայեցողությամբ եւ դերասանների մասնակցությամբ, այսինքն սա երկկողմ աշխատանք է, դերասան ռեժիսոր երկկողմ աշխատանք է, որի արդյունքում կառուցվում է ներկայացումը եւ առանց որևէ մեկի ներկայության հնարավոր չի կայանալ ներկայացումը։ Իսկ եղել է դեպք, որ հրաժարվեք դերասանից տալ դեր այս ներկայացման մեջ եղել։ Հա, այդպեսի մի դեպք եղել է, բայց զուտ տեխնիկական հարցեր, այսինքն ստեղծագործական ֆոնի այդպեսի խնդիր։ Գլխավոր դերերի վիճաբանություն լինում է, չէ եսեմ, չէ եսեմ, չէ եսեմ։ Ոչ, մեր պարագայում չենք ունեցել, պրոֆեսիոնալ մարդիկ այդպեսի խոսակցությունների մեջ չեն մտնում, մեր պարագայում ամեն ինչ շատ հեշտ ու լավ էր։ Ես չեմ կարծում, որ ներկայացման մեջ կան գլխավոր եւ երկրորդական դերեր, բոլորը մանավանդ այս գործի մեջ բոլորը գլխավոր դերեր էին, որովհետև նրանցից յուրաքանչյուրը մի հատ կարևոր շեշտադրում էր, մեխեր, եւ որ առանց որևէ մեկի ներկայության, առանց որևէ մի կերպարի ասելիքի չէր լինի ամբողջական ներկայացումը։ Եվ նրանք գիտեին այդ մասին, եւ շնորհակալ եմ դերասաններին հրաշալի աշխատանքի համար, հետաքրքիր աշխատանքի համար եւ պրոֆեսիոնալ աշխատանքի համար։ Իսկ ընտանեկան գործերը ինչպես էիք հասցնում, ընտանիք, թատրոն, դժվար չէր։ Դժվար էր մանավանդ, որ փոքրիկ բալիկ ունեմ։ Այդպես էլ եմ, որ փոքրիկ բալիկ ունեմ, դե օգնում էին հարազատներս, օգնեցին եւ չգիտեմ, ես թատրոնը ինձ շատ օգնում է, թատրոնը մի տեղ է, որտեղ ինձ համար ամեն ինչ այդ պահին, այդ տեղում կանգնում է եւ միայն թատրոնն է այդ պահին լինում ինձ համար։ Երբ որ քո կյանքում չես դնում առաջնային երկրորդական ինչ-որ բաներ, այլ ամեն ինչ է դարձնում ես քո համար կյանքում կարևոր բաները եւ սիրելի բաները դարձնում ես առաջնային, ոչինչ չի տուժում։ Այսինքն ես չեմ դնում, որ առաջնային ընտանիքն է, հետո թատրոնը, կամ թատրոնը առաջնայինն է, հետո ընտանիքը, ես դնում եմ, որ իմ համար, իմ կյանքում կամ առաջնային բաներ եւ որևէ մեկը, որևէ մյուսին, մեկի հաշվին չի լինում, չի կարող ընտանիքի հաշվին լինել թատրոնը կամ հակառակը, դրա համար ստացվում է։ Դա մենք կհասկանանք, բայց երեխան փոքր է, չի հասկանալ, որ մայրիկը գնում է գործի։ Ես աշխատում եմ այնպես դասավորել, որ բացակայությունս երկար չլինի եւ նա չզգա այդ երկար բացակայությունը, այդպես։ Հետո նաեւ այն լիցքերը, այն էմոցիաները, որ ես ստանում եմ, դա միայն դրական է ազդում իմ փոքրիկի զարգացման եւ ընդհանրապես նաեւ մեր հարաբերություններում առողջ հարաբերություններ կառուցելու վրա, որովհետեւ ով ասել, որ մայրը մենակ պետք է ամբողջ օրը զբաղվի խնամքով, ամբողջ օրը զբաղվի տանհոգսերով, այդպես չէ, երբ որ մայրը լիարժեք է լինում, երբ որ մայրը իր ներսում հանգիստ ու լիարժեք է լինում, բալիկը միայն դրանից շահում է։ Այսինքն դուք ձեզ երջանիկ մարդ եք համարում։ Գիտեք, դա այս պահին երջանկությունը այնքան ուրիշ հասկացողություն է, ես չեմ կարող հիմա այդպես միանշանակ պատասխանել, որովհետև ես չեմ կարող ինձ հիմա լիարժեք երջանիկ մարդ համար, երջանիկ եմ, շնորհակալ եմ Աստծուն նրա համար, ինչ այսօր ունեմ, իմ բալիկի համար, իմ ընտանիքի համար, թատրոնի համար, այն մարդկանց համար, ովքեր իմ կողքին են, բայց ոչ լիարժեք չի լինի իմ երջանկությունը, որովհետև իմ կյանքում շատ կարևոր բաներ այսօր այնպես չէ, ինչպես պետք է լինի։ Ես չեմ կարող լիարժեք երջանիկ լինել, երբ Արցախը այս խնդիրների մեջ է, երբ
իմ ընտանիքի անդամներից, իմ հարազատներից, իմ ընկերներից շատ-շատերը այսօր Արցախում են եւ տանում են այս դժվարությունները։ Ու դա ենթադրում է, որ մի կետում, երբ որ նույնիսկ մեղավորության զգացողություն ես ունենում, այդ զգացումը չի թողում, որ լիարժեք երջանիկ կգնեմ։ Բայց ոչ թե նրա համար, որ ես տեսեք ես բան եմ, ուզում եմ, դա ինձ խանգարում է, ոչ, հարցը դա չէ, այն, որ երբ որ քեզնից մի բան պոկում են, մի մասնիկը հեռանում է, այլևս այդ լիարժեքությունը չի լինում։ Այդպես դա Աստված, որ ամեն ինչ լավ լինի, գա այն օրը, որ Արցախը նորից ապրի նախկին կյանքով, այո, հուսանք։ Դրա համար միայն խոսքերը բավական չեն, դրա համար կոնկրետ քայլեր են պետք եւ երկարաժամկետ քայլեր։ Մենք պետք է ընդունենք, հասկանանք, որ յուրաքանչյուրս պետք է առաքելություն ունենանք այդ գործում։ Ոչ թե ուղղակի սպասենք, տեսնենք ինչ կլինի, ոչ թե ուղղակի սպասենք, տեսնենք այն մյուսը ինչ կանի դրա համար, այլ մտածենք, ասենք, ես այս տարիների ընթացքում եւ սրանից հետո ինչ եմ անելու, որ այս լավ լինի։ Այսինքն սեփական եսից սկսենք, մեր սրտերը հայելով սկսենք, ոչ միայն քննարկենք, բայց նաեւ մեր գործով, որովհետեւ կրթական, ես ոչ մեկին ուղղակի չեմ ուզում դիմել կամ վիրավորալ կամ հնչի իմ խոսքերը, բայց այս կրթական ցենզով մեր ժողովուրդը չի կարող լուրջագույն արդյունքներ գրանցել որևէ ասպարեզում, չենք կարող։ Մենք պարտավոր ենք կրթվենք, մենք պարտավոր ենք մաքրվենք, ինքնամաքրվենք, մենք պարտավոր ենք ընդունել մեր մեղքերը, մենք պարտավոր ենք ընդունել մեր սխալները և պարտավոր ենք ճանաչել ինքներս մեզ։ Ես մի անգամ պատերազմից հետո թեթև այսպես խոսակցություն եղավ մի հատ մանկավարժի հետ, ինչ եմ շեշտում մանկավարժ, որ հասկանակ իմ ասածի ամբողջ ողբերգությունը, և նա ինձ ասեց հետևյալը. Դե ես օրինակ, որ Արցախում չեմ եղել, իմ ընտանիքը չի եղել, հիմա որ կորցրել ենք այսպես մեծ մասը, կարծում դե հիմա մեծ բան չենք կորցրել, այսինքն ես երբեք էլ այնտեղ չեմ եղել, հիմա որ սրանից հետո էլ չլինեմ, ինչ պիտի լինի, քանի որ արդեն սովոր էին նման խոսակցությունների և քանի որ սովորել եմ այն կառավարել էմոցիաները, ուղղակի հարցրեցի, ասեցի, իսկ դուք տավուշում եղել եք։ Ասեց, ոչ։ Ասեցի, դուք Լորիում եղել եք։ Ասեց, ոչ։ Ասեցի, Սյունիքում եղել եք։ Ասեց, այո։ Ասեցի, Թվարկեցի, Գեղարքունիքում եղել եք։ Ասեց, ոչ։ Ասեցի, դեր տրամաբանությամբ մենք պետք է հանձնենք բոլոր այն տարածքները, որտեղ դուք չեք եղել։ Ցավալի, որ եւ մեր ամբողջ ողբերգությունը գալիս է նրանից, որ մենք մեր երկիրը, մեր հայրենիքը չենք ճանաչում։ Մարդ չի կարող սիրել մի բան, որը չի ճանաչում։ Դա այնքան օրինաչափ է, չի կարող ուղղակի, այսինքն դու ինչը կա, դու չես կարող սիրել։ Իհարկե կան մարդիկ, ովքեր մի քիչ անհատականություն են, մի քիչ այլ կրթվածության աստիճան ունեն, այլ հոգի ունեն եւ հասկանում են, որ կարեւոր չէ եղել է, չի եղել, դա հայրենիք է, եւ այդպիսի մարդիկ էլ կան միանշանակ, բայց չի կարելի հայրենիքի հույսը դնել անհատների վրա։ Եթե մենք չունենք հանրային լրջագույն կրթված հայրենիքը ճանաչող սերունդ եւ հասարակություն, այսպես է լինելու։ Միայն թողնել անհատների սիրո, անհատների կարեկցության, կարեկցանքի, անհատների խղճի եւ նրա արժեքային համակարգի վրա, այդպես չի լինում այդպես։ Եվ մեր երկրի, նաեւ մեր այս ամբողջ սխալները հետևանքը նաև այն է, որ մենք միշտ ամեն ինչը կառուցել ենք անհատների վրա։ Մենք չենք փորձել քաղաքակիրթ հասարակություն, քաղաքացիական հասարակություն ձևավորել։ Քաղաքացիական հասարակությունը ձևավորվում է այն ժամանակ, երբ որ նրանցից յուրաքանչյուրը տեր է իր երկրի։ Տեր լինելու համար պետք է ճանաչես, ճանաչելու համար պետք է սիրես։ Դե անհատներին հետո սրբացնում են, հետո հիասթափում են, դա է շատ է, դա էլ կա, բայց մենք մեզանից յուրաքանչյուրս պետք է կարողանանք այդ տիրոջ զգացողությունը ունենանք այս երկրի հանդեպ,
չգիտեմ, մեր սիրտը պետք է այնպես, ինչպես մեր տան համար է ցավում, ցավի հայրենիքի յուրաքանչյուր կտորի համար, սա ուղղակի խոսքեր չեն, սա նա այսօր մենք տեսնում ենք այս բոլորի բացակայության հետևանքները, երբ մենք չենք ճանաչում մեր երկիրը, մենք չենք սիրում այն, վերջ։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Ձեզ շնորհակալություն։